Welcome to our bureau. Thank you. Բարի գալուստ մեր բյուրո, դուք Միացյալ Նահանգներում ամենահզոր հայկական խմբերից մեկի նախագահն եք, այն կոչվում է Ամերիկայի Հայ դատի հանձնախումբ։ Այն համարում է Վաշինգտոնում ամենահզոր հայկական լոբիստական խմբերից մեկը։ Որքանով է սակայն իրականում հզոր Ամերիկայի Հայ դատի հանձնախումբը։ Ձեզ հզոր են բնութագրում Վաշինգտոն Փոստում, այլ միջազգային մամուլում, դա իրականում այդպես է։ Կարող եք արդյոք որևէ բանի հասնել Սպիտակ տանը, Կոնգրեսում։ I think we can make a difference. I think we have made a difference. Կարծում եմ, որ կարող ենք եւ հասել ենք։ Մեր հզորությունը բնութագրելը թող ուրիշներն անեն։ Wall Street Journal-ը բնութագրում է մեզ որպես Միացյալ Նահանգներում երկրորդ ամենահզոր էթնիկ լոբիստական խումբ։ Մեր ազդեցությունը գալիս է տեղական մակարդակից, ողջ երկրով մեկ քաղաքական կապիտալ կառուցելու մեր ունակությունից։ Մենք կազմված ենք 40 կամ 50 տեղական հայ ազգային կոմիտեներից, որոնք գործում են երկրով մեկ։ Ունենք լայն ներկայություն Կալիֆոռնիայում, Մասաչուսեթսում, Իլինոյսում, Միչիգանում, Փենսիլվանիայում, Նյու Յորքում, Նյու Ջերսիում, այնտեղ որտեղ կան համայնքներ, մենք ունենք տեղական ակտիվիստներ եւ նրանք կառուցում են քաղաքական կապիտալը, որը հետագայում մենք հուսամ խելամտորեն ենք օգտագործում Վաշինգտոնում։ Mr. Khachikyan, as we all know, the most important issue for Պարոն Խաչիկյան, ինչպես բոլորս գիտենք, ամենակարևոր հարցը ցանկացած հայ խմբի համար ցեղասպանության ճանաչումն է։ Սա նաև առաջնահերթություն է ձեզ համար։ Գիտենք, որ դուք տարիներ շարունակ լոբիստական աշխատանք եք տարել այս հարցի կապակցությամբ։ Դուք ունեցաք թե հաջողություններ, թե ձախողումներ, որտեղ ենք մենք հիմա գտնվում։ Գիտենք, որ 100-ամյակն է մոտենում ցեղասպանության։ Վստահ եք, որ ինչ որ այլ բան կլինի այս անգամ։ Կկարողանանք արդյոք Սպիտակ տնից լսել այն բառը, որ ամեն մի հայ սպասում է, կամ հերթական անգամ կլսենք հայերեն բառերով հայոց ցեղասպանության բնութագրումը։ I can't begin to predict what the next president or Չեմ կարող կանխատեսել, թե ինչ բառերով գործող կամ ապագա նախագահը կխոսի ցեղասպանության մասին։ Բնականաբար մենք շատ հիասթափված էինք, որ նախագահ Օբաման չկատարեց իր խոստումը։ Ինչ վերաբերում է ցեղասպանության ճանաչման մեր ջանքերին, Միացյալ Նահանգները շատ ձևերով ճանաչել է հայոց ցեղասպանությունը, եւ այս ուղղությամբ մենք շարունակում ենք մեր ջանքերը եւ ուզում ենք դրանք մեր քաղաքական օրակարգի առաջին պլան բերել։ Սակայն այժմ մենք մեր կիզակետը տեղափոխում ենք դեպի արդարություն, փոխհատուցում, Ցկտելու ենք հասկացնել ամերիկյան հասարակությանը եւ մեր ընտրված պաշտոնյաներին, որ մեր ժողովրդի դեմ կատարված ոչռագործության միայն հաստատումը բավարար չէ։ Պետք է լինի արդարություն, պետք է լինի պատշաճ փոխհատուցում մեր ժողովրդի դեմ Թուրքիայի կողմից կատարած հանցագործության համար։ Այլ բաների հետ մեկտեղ մենք ջանքեր ենք գործադրում, որ Կոնգրեսը կոչ անի Թուրքիային վերադարձնելու առգրավված ունեցվածքը։ Մեր սկզբնական ջանքերը վերաբերում էին եկեղեցական կալվածքներին, իսկ այն, ինչպես գիտեք, վերաբերում է ոչ միայն եկեղեցիներին, այլ նաև համայնքային կենտրոններին, դպրոցներին, գերեզմանատներին, հիվանդանոցներին եւ այլն։ Նման գույքի ավելի քան 2000 միավոր կա, որ Օսմանյան Թուրքիան եւ Թուրքիայի Հանրապետությունն առգրավել են մեր համայնքից։ Մենք հորդորում ենք, որ Կոնգրեսը պահանջի Միացյալ Նահանգների կառավարությունից ներկայացնել հաշվետվություն տարեկան կտրվածքով, թե ինչ է արել Թուրքիան։ What Turkey has done to account for annual progress and to report on that. Are we now dealing only with the church property or Մենք հիմա գործ ունենք միայն եկեղեցական գույքի հետ, թե նաև այլ բաների հետ։ Օրինակ, երբեմն դաշնակցության անդամները խոսում են հայկական հողերի վերադարձման մասին կամ հայերի իրենց պատմական հայրենիքը վերադառնալու մասին։ Կարող եք ավելի մանրամասն պատմել այս փոխհատուցման մասին։ The claims of our people Անշուշտ, մեր ժողովրդի պահանջատիրությունը մի քանի մակարդակ ունի։ Կան հասարակ պահանջներ, որոնք վերաբերում են որևէ անձից խլած տանը, բիզնեսին, եկեղեցուն կամ դպրոցին։ Անկեղծ ասած, այս հարցում Թուրքիայի տարբեր կառավարական գրասենյակներում փաստաթղթերն ասում են, որ գույքը պատկանում էր հայերին, այնուհետև այն փոխանցվել է։ Հայերը ուրիշի վրա չեն գրանցել իրենց գույքը, իրենց պատկանած գույքը չի վաճառվել, այլ առգրավվել է։ Թուրքիայում մտավորականները կարծիք են հայտնում, որ նույնիսկ այս առգրավումը չի համապատասխանել այն ժամանակվա օրենքին։ Մեծ հաշվով մենք գտնում ենք, որ այս ամբողջ ունեցվածքը պետք է վերադարձվի։ We believe all of those properties should be returned.
Անհատական հիմունքներով, այո, դուք ներկայացնում եք փաստաթղթերը եւ ստանում եք ձեր ունեցվածքը։ As to the properties that should be returned. Այո, եկեղեցին օրինակ ունի շատ փաստաթղթեր այն գույքի վերաբերյալ, որը պետք է վերադարձվի։ Երկրորդը դա իհարկե այն հողն է, որ պատկանում է մեր ժողովրդին։ Այն ներառում է մեծ տարածք։ Վուդրո Վիլսոնը սահմանել է Վիլսոնյան Հայաստանը, որը բնականաբար շատ ընդարձակ է։ Հավատացած ենք, որ հայերին հազարամյակներ պատկանած հողերը պետք է վերադարձվեն։ The lands that belong to Armenians for thousands of years should be returned to Armenians. We're talking about the lands within the current Turkish government. Մենք խոսում ենք այսօրվա Թուրքիայի տարածքում գտնվող հողերի մասին։ Մենք չենք խոսում այս հողերի ինքնիշխանության փոխելու մասին, այդպես չէ։ Այսինքն դրանք մնում են Թուրքիայի հանրապետության կազմում, սակայն սեփականությունը կփոխվի եւ հայերը կկարողանան հետ դառնալ ու տիրապետել իրենց ունեցվածքին։ Սա է այն ծրագիրը, որի մասին դուք խոսում եք։ In the first instance, I would say we're simply talking about the Առաջին մասով ասեմ, որ մենք խոսում ենք գույքի սեփականության մասին, հարցի երկրորդ մասով ոչ։ Գտնում եմ, որ այն հողերը պատկանում են հայ ժողովրդին եւ հավատացած եմ, որ նրանց հանդեպ ինքնիշխանությունը պետք է անցնի Հայաստանին։ Not simply Այժմյան Հայաստանին։ Yeah, I understand that's an ambitious. Այո, այս Հայաստանին հասկանում եմ, որ դա շատ հավակնոտ նախաձեռնություն է, սակայն հայերը հազարամյակներով ապրել էին այնտեղ, իսկ այսօրվա իրավիճակը ցեղասպանության հետևանքն է, եւ Թուրքիան չպետք է դրանից օգտվի։ Turkey should not benefit from genocidal acts. Now, there's another issue. To be successful in the States, in America, Մեկ այլ խնդիր։ Միացյալ Նահանգներում ունենք նաև այլ հայկական լոբիստական կազմակերպություններ, բայց շատ անգամ լսում ենք, որ կա կոնֆլիկտ ամնում մեր կազմակերպությունների միջև հարաբերություններում։ Երբեմն լսում ենք, որ օրինակ դուք լիարժեք չեք համագործակցում, կամ նրանք լիարժեք չեն համագործակցում ձեզ հետ։ Դա արդարացի քննադատություն է, թե ոչ։ I think it's reasonable the community to expect that advocacy organizations would work together to the extent that they can. Կարծում եմ, թե արդարացի է, որ համայնքն ակնկալում է, որ շահերը պաշտպանող կազմակերպությունները որքան հնարավոր է աշխատեն միասին։ Մենք միշտ աշխատել ենք որքան հնարավոր է սերտ համագործակցել ցանկացած հայկական կազմակերպության հետ։ Մի քանի գործերով մենք տարաձայնություններ ունենք, կշարունակենք մեր ուրույն օրակարգերը։ Կարծում եմ, որ պատմությունը ցույց է տվել, որ այն դիրքորոշումները, որ Ամերիկայի Հայ ազգային կոմիտեն է որդեգրել համայնքի լայն աջակցությունն է վայելում։ Օրինակ Ռիչարդ Հոգլանդի որպես Հայաստանում դեսպան նշանակվելու վերաբերյալ։ Ամերիկյան հայկական համագումարը սատարել է նրա առաջադրումը, Ամերիկայի Հայ ազգային կոմիտեն դեմ էր։ Նաև կնշեի հայ-թուրքական արձանագրությունները եւ կրկին Ամերիկայի հայկական համագումարը սատարել է այն, իսկ Ամերիկայի Հայ ազգային կոմիտեն դեմ էր։ Սակայն թեև մարդիկ հիշում են տարբերությունները, իրականությունն այնն է, որ ինչ վերաբերում է մեր հիմնական օրակարգին, ցեղասպանության ճանաչմանը, արդարության եւ փոխհատուցման հասնելուն, ազատ եւ անկախ Ղարաբաղին, շահերը պաշտպանող խմբերը անշուշտ համաձայնության մեջ են։ Հավատացած եմ, որ մեր մեջ ունեցած տարաձայնությունները Վաշինգտոնում մեր ջանքերին չեն խոչընդոտում։ Մենք փորձում ենք նման տարաձայնությունները պահել մեր համայնքի ներսում։ But how about this genocide museum that Ուզում եմ հարցնել այն ցեղասպանության թանգարանի մասին, որի համար, ինչպես գիտենք, Ամերիկայի հայկական համագումարը եւ Գաֆեսճյանը ձեռք բերեցին մի տարածք, եթե չեմ սխալվում, կենտրոնական բանկում Վաշինգտոնում։ Կենտրոնական բանկում, այո, դա բանկ էր Վաշինգտոնում։ Բայց մինչ օրս այն չի գործում, չէ՞։ Իրավացի եք։ Որովհետև այնտեղ սեփականության շուրջ նրանց միջև դատական վեճ կա։ Ինչ է տեղի ունենում այնտեղ։ Մենք ունենք այդ տարածքը, այն շատ մեծ տարածք է, հոյակապ տեղում եւ այն իսկապես կարող է դառնալ ազգային գանձերից մեկը։ Ինչու միասին չհավաքվել եւ լուծել այս հարցը։ Ամերիկայի Հայ ազգային կոմիտեն այս վեճի կողմ չի հանդիսանում։ Գիտեմ, բայց չէ որ դուք կարող եք օգնել լուծելու այս հարցը։ Be happy to attempt to mediate it, but other people have attempted to mediate it. Ես ուրախ կլինեի միջնորդ հանդիսանալ, բայց ուրիշները նման փորձ արել են եւ այն հաջողությամբ չի պսակվել։ Դատաքննությունն ընթացքի մեջ է։ Ցավոք սրտի այսքան շատ տարիներ են պահանջվել։ Դատարանը վճռեց, որ Գաֆեսճյան հիմնադրամն է գույքի սեփականատերը եւ համագումարն այժմ բողոքարկում է այս որոշումը։ Կարծում եմ, որ բողոքարկման գործընթացը շուտով կավարտվի։ I believe the appellate process will be over soon. And the courts will speak. Հիմա գիտենք, որ Գաֆեսճյանը մահացել է։ Դժբախտաբար Գաֆեսճյանը մահացել է։
Ինչ կլինի այդ տարածքի հետ։ Ազնիվ խոսք չգիտեմ, դա կախված է իր կտակից։ Եթե նրանք պահեն այս տարածքը, կարծում եք, որ այն կծառայի իր նպատակին որպես ցեղասպանության թանգարան։ Դժվար է ենթադրություններ անել, բայց իմանալով պարոն Գաֆեսճյանին կարծում եմ, որ նա հանձնարարություններ է թողել, որ թանգարանը կառուցվի, բայց ժամանակը ցույց կտա։ Դուք կաջակցեք, որ այն տեղի ունենա։ Մենք կարծում ենք, որ շատ արժեքավոր նախագիծ է Վաշինգտոնում ունենալ ցեղասպանության թանգարան, նախագիծ, որին ողջ համայնքը պիտի աջակցի։ Turn to the domestic issues here in Armenia and Եկեք խոսենք Հայաստանի ներքին խնդիրների մասին։ Երբեմն նույնիսկ քաղաքական գործիչները բաց քննադատում են ոչ միայն ձեզ, այլ նաև այլ հայկական կազմակերպություններին, ասելով, որ դուք միայն զբաղվում եք ցեղասպանության ճանաչման եւ որոշ այլ հարակից խնդիրներով, բայց մեծ հաշվով անտեսում եք Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները։ Նրանք պնդում են, որ հայաստանցիների ճակատագիրը այն հարցը չէ, որ կարող է դիտարկվել իբրև ձեր օրակարգի հիմնական հարցերից։ Ինչպես կարձագանքեք այս ամենին։ Մենք իրոք երբեք չենք լսում որևէ բովանդակալից հայտարարություն կամ քննադատություն գործող կամ նախորդ կառավարությունների գործողությունների վերաբերյալ։ In fact, very high on our agenda is what I describe as the economic well-being of Armenia. Ըստ էության այն, ինչ ես բնութագրում եմ որպես Հայաստանի տնտեսական բարեկեցություն, շատ բարձր տեղ է զբաղեցնում մեր օրակարգում։ Եթե Հայաստանը բարգավաճ եւ արդյունավետ պետություն չէ, եթե այնտեղ կան կայուն եկամուտների պակաս եւ գործազրկության հետ կապված խնդիրներ, մարդիկ չեն մնա եւ այնտեղ երկիր չի լինի։ Ուրեմն ես կհորդորեմ նրանց, ովքեր քննադատում են մեզ, իրականում հայացք գցել ու տեսնել, թե մենք ինչ ենք արել։ Մենք աջակցել ենք Հայաստանի անդամակցությանը առևտրի համաշխարհային կազմակերպությանը, մենք մեծապես աջակցում ենք Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև ազատ առևտրի պայմանագրին։ Մենք գտնում ենք, որ Հայաստանի տնտեսության ուժը չափազանց կարեւոր է։ Այս երկրում եղած խնդիրները հարստության կենտրոնացումը, կոռուպցիան, բարձր գործազրկության մակարդակը, որոնք իրենց հերթին հանգեցնում են արտագաղթին, պարզապես շատ սարսափելի են։ Կարևոր է, որ այս խնդիրները լուծվեն, կարևոր է, որ կառավարությունը փոխի իր մոտեցումը, այլ ոչ թե շարունակի ձևական մոտենալ այս խնդիրների լուծմանը։ Հայաստանում առկա են մեծ խնդիրներ կապված կոռուպցիայի հետ, կազմակերպության խնդիր։ Մարդիկ քվեարկում են ըստ իրենց տնտեսական կարիքների։ Եթե նրանք չեն կարողանում ապրուստի միջոց վաստակել ու պահել իրենց ընտանիքները, նրանք լքում են, շատ հաճախ նաև երիտասարդները եւ գիտելիքներով օժտված մարդիկ լքում են նույն պատճառաբանությամբ։ Մենք չենք կարող թույլ տալ, որ դա տեղի ունենա։ Վաշինգտոնում մեր գործունեությունը Հայաստանի կառավարության լոբինգ անելը չէ, դա մեր դերը չէ։ Դա այս երկրի քաղաքական կուսակցությունների եւ այստեղի ժողովրդի դերն է։ Իսկ դուք փորձում եք ազդել Հայաստանի իշխանությունների վրա, օրինակ ավելի շատ թափանցիկ լինելու, ժողովրդավարության ինստիտուտները զարգացնելու հարցում։ Վաշինգտոնում մեր գործունեությունը Հայաստանի կառավարության լոբինգ անելը չէ, դա մեր դերը չէ։ Դա այս երկրի քաղաքական կուսակցությունների եւ այստեղի ժողովրդի դերն է։ But we know that you have affiliation with one of the parties here, right? The Dashnak party. Բայց մենք գիտենք, որ դուք կապեր ունեք այստեղ գործող մի կուսակցության հետ, Դաշնակցության հետ, որը հիմա ընդդիմության մեջ է։ Կարծում եմ նրանք ձեզ համար պետք է կատարեն այս աշխատանքը։ The ones who will do the job for you. I would certainly encourage the opposition parties in this country Անշուշտ ես կխրախուսեի Հայաստանի ընդդիմությանը ագրեսիվ քաղաքականությամբ դրդել կառավարությանը գնալ փոփոխությունների։ Ես չեմ գտնում, որ կառավարության քաղաքականությունը ճիշտ է։ Կարծում եմ, որ հենց արդյունքները շատ խոսուն են։ Չգիտեմ ինչպես կարող է որևէ մեկը պնդել, որ նրանց քաղաքականությունը ճիշտ է եղել։ Դա ինքնին պարզ երևում է, որ նրանց չի հաջողվել դա անել։ Նույնիսկ եթե նրանք պնդում են, որ ճիշտ քաղաքականություն են վարել, նրանք ձախողվել են։ Մենք գտնում ենք, որ շատ կարևոր է, որ տեղի ունենա փոփոխություն, կարևոր է, որ այս երկրում ընդդիմությունը բարձրացնի իր ձայնը եւ ցույց տա հանրությանը, որ այս քաղաքականության փոփոխության կարիք կա։ Դա չափազանց կարևոր է Հայաստանի երկարաժամկետ հաջողության համար։
and it's critically important for the long-term success of Armenia. Now let's talk about the very important critical issue for Armenia. Այժմ անդրադառնանք Հայաստանի համար շատ կարևոր մի խնդրի։ Հայաստանի իշխանությունները որոշել են միանալ Մաքսային միությանը, որը թեպետ համարվում է տնտեսական միավորում, բայց եթե կարդաք այս միության կանոնադրությունը, կտեսնեք, որ այն գործում է որպես վերազգային մարմին եւ վերազգային սահմանադրությունից, որը ինչ որտեղ ըստ էության նշանակում է ինքնիշխանության կորուստ։ Իսկ մենք գիտենք, որ Ամերիկայի Հայ դատի հանձնախմբը ինքնիշխանության գաղափարի ջատագովն է։ Ինչպես կգնահատեք այս արտաքին քաղաքականության փոփոխությունը, որը իջիկ է դարձնում բոլոր այն ջանքերը, որ Եվրամիությունն է գործում, դեպի իր շուկաները Հայաստանը բերելու եւ ըստ էության Հայաստանում բարեփոխումներն ապահովելու համար։ Ինչպես կգնահատեիք այս իրավիճակը։ The reality is that Armenia has followed a foreign policy that's attempted to walk a fine line between both Russia and the West. Իրականությունն այնն է, որ Հայաստանը վարել է մի արտաքին քաղաքականություն, որով փորձել է շատ բարակ լարի վրա խուսանավել Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև։ Կարծում եմ նման արտաքին քաղաքականությունն իմաստ ունի, բնականաբար իր անվտանգության առումով Հայաստանն ունի շատ կարևոր շահեր, որ Ռուսաստանն է ապահովում։ Ցավոք սրտի ոչ Եվրամիությունը, ոչ էլ Միացյալ Նահանգները չեն ապահովում այն։ Դա չափազանց կարևոր է Հայաստանի համար։ Միևնույն ժամանակ ես կպնդեի, որ Հայաստանը չպետք է հանձնի իր ինքնիշխանությունը թե Մաքսային միությանը, թե Եվրամիությանը։ Հայաստանը պետք է ինքնուրույն մնա։ Մենք չենք տանում մեր այս պայքարը եւ մեր նախնիները չեն զոհվել ցեղասպանության ժամանակ միայն դրա համար, որ պարզապես երկրի բանալիները հանձնենք ցանկացած մեկին։ Ես չեմ ասում, որ կառավարությունը հենց դա է արել։ Ժամանակը ցույց կտա, թե ինչին կվերածվի Մաքսային միությունը։ Ես շարունակում եմ գտնել, որ Հայաստանի համար կարևոր է պահպանել ուժեղ տնտեսական եւ քաղաքական հարաբերությունները թե արևելքի, թե արևմուտքի հետ։ Ես նաեւ կհորդորեի կառավարությանը լինել թափանցիկ նման որոշումները կայացնելու մեջ։ Անկախ այն բանից, թե որևէ մեկը համաձայն է թե ոչ Հայաստանի որոշման հետ, այնուամենայնիվ կարելի է բավականին շատ քննադատաբար մոտենալ իշխանությունների այս որոշումն ընդունելու եղանակին։ Եվրամիության հետ 4 տարի բանակցելուց հետո հանկարծ փոխել ուղղությունը։ Չեմ կարծում, որ դա ազնիվ է Եվրամիության թե սեփական ժողովրդի հանդեպ։ I don't think it was fair to the EU. I don't think it's fair to the Armenian people. Mr. Khachikyan, we know that you're meeting, you have a lot of meetings with... Պարոն Խաչիկյան, գիտենք, որ դուք ունեցել եք բավականին շատ հանդիպումներ կառավարության պաշտոնյաների հետ, եթե գաղտնիք չէ, ինչ եք քննարկել նրանց հետ։ Կա որևէ կոնկրետ ուղերձ, որ հասցնում եք նրանց կամ ստանում եք նրանցից։ The Ministry of Diaspora has organized Սփյուռքի նախարարությունը կազմակերպել է այսպես կոչված խորհրդատվական հանդիպումներ Սփյուռքի տարբեր ներկայացուցիչների համար, ովքեր այստեղ են հրավիրվել։ Հանդիպումների ժամանակ նրանք բացատրություն են տալիս սփյուռքահայերին հուզող խնդիրների վերաբերյալ եւ սփյուռքահայերն էլ իրենց հերթին բացատրում են նրանց հուզող խնդիրները։ Կարծում եմ, որ դա շատ արդյունավետ մտքերի փոխանակում է։ Այս հարցերն են այնտեղ քննարկվում։ Այո, իրականում Հայաստանի եւ Ղարաբաղի ապագայի համար կարևոր բոլոր հարցերը քննարկվում են եւ դա շատ առողջ արդյունավետ մտքերի փոխանակում է։ Խոսելով Ղարաբաղի մասին, մենք գիտենք, որ Ռուսաստանը Ադրբեջանին վաճառել է T-90 տանկերը։ Իսկ դա շատ ժամանակակից մարտական զրահատեխնիկա է եւ այս գործարքը շատ խոշոր է։ Նրա արժեքը ավելի քան $1 միլիարդ է գնահատվում։ Դուք որևէ կերպ հասցրել եք այս գործարքի վերաբերյալ ձեր մտահոգությունները ռուսներին հայտնել կամ ունեք նման կապուղիներ։ It's not our place in terms of the Armenian National Committee of America to Դա մեր տեղը չէ, որպես Ամերիկայի Հայ ազգային կոմիտե մեր մտահոգությունները փոխանցելու։ Այնուամենայնիվ գիտեմ, որ մեր գործընկերները Մոսկվայում փոխանցում են իրենց մտահոգությունները եւ գիտեմ, որ հայերն այստեղ էլ են փոխանցել իրենց մտահոգությունները։ Ղարաբաղի պաշտոնյաները մեզ վստահեցնում են, որ նրանք իրենց վստահ են զգում պաշտպանունակության առումով, բայց Ադրբեջանին խոշոր քանակությամբ զենք մատակարարելը չի կարող մտահոգություն չհարուցել։ Այն պետք է մտահոգի ցանկացած հայի, անկախ դրանից, թե այն վաճառել է Ռուսաստանը,
Չինաստանը կամ մեկ այլ պետություն։ Ամեն անգամ, երբ թշնամին գերզինված է լինում, դա մտահոգիչ է։ Նախագահ Ալիևի վերջին հայտարարությունը, որ մոտ է այն օրը, երբ ադրբեջանցիները պիտի գրավեն Երևանը, չափազանց անհանգստացնող է, եւ այն արտացոլում է նրա մտածելակերպը։ Երեկ իմ ստորագրությամբ նամակ ենք ուղարկել նախագահ Օբամային, խնդրելով նրան դատապարտել նախագահ Ալիևի կողմից վերջերս արված այս հայտարարությունը։ Հավատում եք, որ նա կանի դա։ Անշուշտ ես հուսով եմ, որ նա կանի, որովհետև նախագահ Ալիևի արած հայտարարությունները դատապարտելի են։ Վաղն առավոտյան ես հանդիպում եմ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հեֆերնի հետ, որպեսզի կրկին փոխանցեմ մեր մտահոգությունները եւ խնդրեմ, որ Միացյալ Նահանգների կառավարությունը Ադրբեջանին հայտնի վճռական անհամաձայնություն եւ դատապարտի այս հայտարարությունները։ Սա իհարկե իմ ակնկալիքն է, որ նրանք կանեն դա։ Thank you very much, Mr. Khachikyan. Ինձ համար շատ հաճելի էր։ Շատ շնորհակալ եմ, պարոն Խաչիկյան, մեր ստուդիա գալու համար։ Thank you.